Ուշադրություն, ուշադրություն, ARTN-ը ներկայացնում է սեպտեմբերի 11, Los Angeles, Lanterman Auditorium, Rafael Երանոսյանի նոր Evolutya մոնոներկայացումը։ Իր առանցում առաջացրած ավելի քան 300 ներկայացում լեփլեցուն դահլիճներ Հայաստանում։ Շտապեք ձեռք բերել տոմսերը այս համարով 818-484-5555։ Գլխավոր հովանավոր Progress Law Firm, Վիոլետ Տերսահակյան։ Evolutya, որտեղից ենք եկել և ուր ենք գնալու։ Այս ամենի պատասխանը կստանաք հենց Ռաֆոյից։